Ազգայերկիչ նախագիծ նշանտի եթերում։ Նախագիծ, որն իր հետ բերեց նոր շունչ, նոր հնչեղություն, նոր էմոցիաներ եւ իհարկե նոր անուններ։ Այսօր այս գեղեցիկ երաժշտական ճանապարհը մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Վերջապես եկավ ամենասպասված, ամենալարված, ամենահաղթական պահը։ Պահ, որին սպասում է ամբողջ հայկական աշխարհը։ Ով է դառնալու ամենաերաժշտական, ամենավարկանշային, ամենաազգային երգիչ նախագծի հաղթողը։ Մենք հրավիրենք մեր 3 ֆինալիստներին։ Հարություն Մկրտչյան, Անի Օհանյան, Էդգար Ավետյան, այսօր կավարտվի մեր նախագծի առաջին եթերաշրջանը, ազգային երգի գեղեցիկ մի պատմություն։ Բայց մեր տաղանդավոր եւ արդեն սիրված երգիչներին դուք շատ շուտով կտեսնեք համերգային ծրագրով, այնպես որ սպասեք նրանց։ Հրոպեներ անց մենք իմանանք հաղթողի անունը, իսկ այս պահին հրաշալի նվերներ հովանավորների կողմից։ Մեր նախագծի գործընկեր Կրուտոյ Օկերը պատրաստել է գեղեցիկ տոնական զամբյուղներ 3 ֆինալիստների համար։ Իսկ հաղթողի համար Կրուտոյ Օկերը պատրաստել է սերտիֆիկատ, որը թույլ կտա 1 տարի անվճար վայելել Կրուտոյ Օկերի համեղ ապրանքատեսականին։ Կրուտոյ Օկեր, համտեսիր եւ զգա ինքդ։ Մենք ունենք նաեւ գեղեցիկ զամբյուղներ մեր գործընկեր Ադամիում ընկերության կողմից 3 ֆինալիստների համար։ Argo Farm ընկերությունը եւս պատրաստել է նվերներ մեր ֆինալիստների համար։ Ահա այս նվեր քարտերով մեր ֆինալիստները կարող են կատարել գնումներ, ձեռք բերել կոսմետիկ պարագաներ 36.6 դեղատների ցանցից։ Իսկ գլխավոր մրցանակը ապահովում է ACH Travel տուրիստական գործակալությունը, որը մեր հաղթողին կնվիրի անմոռանալի կրուիզ ԱՄՆ-ում, ACH Travel։ Այսօր հաղթանակի համար պայքարելու են 3 մասնակից։ Իդեպ ասեմ, որ նրանք շատ տարբեր են։ 3 տարբեր ձայներ, 3 անհատականություն, 3 ֆավորիտ։ Եվ այսպես, 3 ուժեղագույն, 3 տաղանդավոր, 3 հրաշալի երգիչներ։ Առաջին ազգային երգիչը նրանցից մեկն է։ Ով է այսօր տոնելու հաղթանակը, ում երազանքն է իրականանալու այս գիշեր։ Ինչպես արդեն ասացի, իրենք 3-ն էլ շատ տարբեր են, 3-ին էլ շատ սիրում է հանդիսատեսը և հեռուստադիտողը, ով կհաղթի ազգային երգի այս պայքարում։ Գիթարով տղան, ով միանշանակ զարմացրեց իր նոր մոտեցմամբ,
նոր ճաշակով, աղջիկը, որ ջազային շունչ տվեց ժողովրդական երգին, թե ձայնով տղան, ով իր հուզականությամբ գերեց հեռուստադիտողին. Այս ընտրությունը արել եք դուք, սիրելի հեռուստադիտողներ. Եվ այսպես, ազգային երգիչ նախագծի առաջին եթերաշրջանի հաղթողը մինչև նրա անունը ասելը ես ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ հաղթել է նա, ում ընտրել եք դուք, սիրելի հեռուստադիտողներ, Անի, Էդգար, թե Հարութ։ Վստահ եմ, որ ինձ հետ կհամաձայնվեք, որ երեքն էլ արժանի են հաղթանակի, նրանք ընտրվեցին հազարավոր մասնակիցների միջից, ամիսներ շարունակ անցան թեժ մրցակցության միջով, պայքարեցին, հաղթահարեցին, կոպվեցին, ինչ խոսք, և ի վերջո հասան հաղթական փուլ։ Նրանցից յուրաքանչյուր արժանի է կրելու հաղթողի կոչումը, բայց հաղթողը միայն մեկն է։ Եվ այսպես, ևս մեկ անգամ խնդրեմ լրություն դահլիճում, որովհետև այս պահին ես կտամ հաղթողի անունը։ Ազգային երգիչ նախագծի առաջին եթերաշրջանի հաղթող ճանաչվեց Հարություն Մկրտչյանը! Եվ գլխավոր մրցանակը ACVH Travel տուրիստական գործակալության կողմից ալմորանալի և շշմելու կրուիզ ԱՄՆ-ում Հարություն Մկրտչյան։
նայք եւ բանակ հատուկ ձեզ համար։ Հարություն Մկրտչյան։ Սիրտս դարձանք ապրելու չափ համար, վարքյանս կեզ մոտ ժամերի նման, սահման ես ունեմ, դու չունես պայման, խիղճը թող կեզ ուշի, որնը ճիշտ ու սխալ որոշի, ճանապարհ կայն արգալ դեպի Հեքիաթը այսօր արդեն հինը չէ, անխելք մարդու վերջն էլ հեչի մչէ, բախտի հետքերով գնալու համար, ես ու սիրտս դարձանք ապրելու չափ համար, հեքիաթ մի դեպքում ես դու իրական, երբ որ հենց իմ սիրտն է փոխում ներկան, խիղճը թող քեզ հուշի, որն է ճիշտ ու սխալ որոշի, ճանապարհ քայլ առ քայլ դեպի երազանք, ճանապարհ խավարի միջով ես անցա ու հասա դեպի լույս ու կյանք, ճանապարհ քայլ առ քայլ դեպի երազանք, ճանապարհ խավարի միջով մեկ է վերադարձանք դեպի լույս ու կյանք, անցանք ու հասանք դեպի լույս ու Եվ այսպես 2019
թվականը մենք ավարտեցինք հաղթանակով։ Իսկ մենք հանդիպենք Եվրոպայի անց արդեն 2020 թվականին, նույն տեղում, նույն բեմում։ Շնորհավոր Նոր տարի։ Հարություն Մկրտչյան։ Pocas am quiero, no lo hice de espalda, ni te era santero. Yo he quedado en aquí. Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց ՓԹՏ-ի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի, երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել Ketchup հնարավորությունից։